Կիրակի, ժամը 22-ին։ Երբ բիզնեսը կյանքի արժենում կամ կեղծդեղերի դեմ անարդյունավետ պայքարը, ինչու են հրաժարվում նշել, թե որ դեղատնից են գնել և արդյոք վերահսկող կառույցի գործառույթները սահմանափակեն։ Մեջը լցրած է պարզապես ջուր։ Դեղատնից եմ ձեռք բերել, չէ ծանոթից եմ ձեռք բերել։ Առաջին հայացքից կարծես թե նույնն է, սրային համարը հեռացված է։ Համապատասխան սրվակները պահվել են։ Այո, սրվակի պարունակությունը այն չէ։ Պայքար հանում փողի կամ 4 տրիլիոն 200 միլիարդ դրամի խաղադրույքների անատոմիան, ովքեր են հիմնական թիրախները եւ արդյոք կառավարության նոր նախաձեռնությունը չի խթանում խաղամոլությունը։ Որքան փող, այսպես ասած, կարելի է շինել։ Ինգերս խաղում էր, ես սկսեցի խաղալ։ Խաղադրույքները արդեն մեթապանցել են բանակ։ Պետք է շատ արագ ազգային ապահովությունը զբաղվի, դա ինքնասպանության սուիցիդի ռիսկ է։ Անտեսում են ակնհայտը կամ աուտիզմով հիվանդ երեխաների ծնողների զայրույթը, ինչու է զորակոչային գործընթացը ստրեսային և ինչու են երեխաները անկառավարելի դառնում։ Նոր միջավայրում նրանք այլ ձև են դրսևորվում, շարժվում են, իսկ իրենց վրա կարող է ազդել։ Ոմանք ինտենսիվության հետ է խաղում։ Դա այն հիվանդությունն է, որ դա անբուժելի է։ Փոքրին դու կարող ես զսպել, գրկել, տանել և այլը, մեծին արդեն հնարավոր չի լինի, իսկ մի բանից արդեն ստրես է ապրում։ Փաստորեն ամենաեժանը կյանքն է կամ մեկ օրում 8 զոհ, ինչներ հարազատ եղբայրների մահվան պատճառը և ինչ հանգամանքներում էր ռուս վարորդը ջարդել պարեկների մեքենաները։ Շուայի վրա արյան հետքեր, գարեջրի հոտը թչում էր, 2 դիա, 20 մետր տենց գնացել է, վարորդը չկա, չէ փախել։ Ստեղ հեռախոսը ձենա գալիս։ Անհավատալին իրականություն կամ բազմանդամ ընտանիքի արթնացած հույսը, ինչ օգնություն ցուցաբերեց վարչական շրջանի ղեկավարությունը և արդյոք հավաքված գումարը բավարար է տնակ գնելու համար։ Հնարավոր է նաև ցածր տոկոսադրույքով բնակարան ձեռք բերել։ Ոչքեր չեմ մնում ուղղակի ուրախանալով։ Ես շատ ուրախ եմ, որ իմ հայրիկը աշխատանք ունենալով։ Իմ կինը կաշխատի ինձ կօգնի։ Ուրախ եմ, որ ապերը բուժվելու է։ Ապագան տեսնում եմ, որ լավ կլինի։ Սա ու հարցերի պատասխանները կգտնենք միասին։